Ողջույն հայկական ֆուտբոլի սիրահարներին։ Fast Sport-ի եթերում մեկնարկում է Fastex Premier League-ի 22-րդ տուրի Ալաշկերտ Արարատ հանդիպումը, որը կայանում է Արմավիրում։ Հաշվի առնելով եղանակային պայմանները, դեռ որոշ թիմեր իրենց տնային հանդիպումները տարբեր ստադիոններում են անցկացնում եւ այս խաղը կայանալու է Արմավիրում։ Ալաշկերտը տեսնենք, թե ինչպես կանցկացնի այս տնային հանդիպումը, որը այսօր հենց նոմինալ տնային է։ Այժմ հանդիպման մեկնարկը կտրվի, ահա տրված է եւ սկսում են Ալաշկերտի ֆուտբոլիստները դաշտի կենտրոնից։ Կար չի մտածի ուժեղ հարված կատարելուց առաջ եւ պետք է այստեղ շատ գոհ լինի բախտից, որ գնդակը անդրադարձավ, տապալեց Պետրոս Ավետիսյանին։ Գրոհը շարունակվում է Ալաշկերտի։ Կիրիենկո ձախ ոտքին է հարմարեցնում, հարվածում է, անդրադարձ եւ կրոս է նախապատրաստում, խաղում է Պետրոս Ավետիսյանի հետ, իսկ այստեղ չկար արդյոք կանոնների խախտում, մրցավարը ցույց է տալիս, որ ոչ, կարելի է շարունակել, բայց պատ է կառուցել Արարատը։ Պետրոս Ավետիսյան փոխանցում վտանգավոր է, ով է հարվածելու, առայժմ ոչ ոք եւ բարձրից փոխանցում գլխով հարված Արմեն Մանուչարյանը կատարեց, շեղ է ստացվում հարված։ Գրոհում է Արարատը, Բոնիֆեյս հարված, պատ է խաղարկում, ընկնում տուգանային հրապարակում եւ 11 մետրանոց։ Ահա համարձակությունը ինչեր է անում։ Ուշադրություն, Բոնիֆեյս, ընտրեմ Վիմերկատի հարված եւ հաշիվը բաց է։ Աջ անկյուն է ուղարկում Բոնիֆեյսը եւ Արարատը անցնում է հաշվի մեջ առաջ։ Պետրոս Ավետիսյանը եւ հարվածում է դեպի հեռավոր անկյունը։ Թատում է, Մեթոյանն է հարվածում։ Բոնիֆեյս ուղարկում է կենտրոն, ինքնագոլ չկա։ Մնում է գնդակով Սարգիս Մեթոյանը, հարվածում է Սարգիս Մեթոյանը եւ կփորձի եզրափակել, բայց փոխանցումն է կատարում, լավն էր փոխանցումը, գլխով հարվածը շեղ է ստացվում, մզուկին կարող էր, ազատ էր մնացել այնտեղ հարձակվողը, հարված եւ այնտեղ երևույթին վերջին գործողությունները, այո,